Կաստինգի հոլովակը ինձ ուղարկել էր կուրսընկերուհիներիցս մեկը։ Իրականում այդ ընթացքում մի փոքր հիասթափված էի ասպարեզից ու ընդհանրապես հույս չունեի, որ կորոշեմ մասնակցել կաստինգին, առավել ևս, որ կանցնեմ կաստինգը, բայց ամեն դեպքում որոշեցի գնալ։ Ես այդ ժամանակ քաղաքը դեռ շատ վատ գիտեի ու զարմանալիորեն շատ հեշտ գտա Մամուլի շենքը, եկա, կաստինգին մասնակցեցի ու չգիտեմ ինչի, ինչ-որ 6-րդ զգայարան ասեմ, ինտուիցիա ասեմ, ինձ հուշում էր, թե իմպրովիզացիայի ժամանակ ես ինձ ինչ են հանձնարարելու, որ խաղամ, ու հենց այդպես էլ եղավ, անցան օրեր, ինձ գալիս է նամակ Հովհաննես Դավթյանի էջից, ես երևի 68 անգամ ստուգել եմ, դա իր օֆիցիալ էջն է թե ոչ, որովհետև իսկապես չէի հավատում, որ հնարավոր է, որ ես կաստինգը անցել եմ, չգիտեմ, լարված էի, հուզված էի, անբացատրելի էմոցիաներ էին ու հասկացա, որ այս աշխարհում կարող ես գալ, շատ մաքուր ճանապարհով քո շնորհքը ցույց տալ, անցնել ու գնալ առաջ։ Մի րոպե, այսինքն եթե ես հիմա այս մատանին ընդունեմ, ուրեմն մեկ նշանված է։ Հաբա։ Ես հենց նայեցի գովազդը, անմիջապես ծնողներիս զգուշացրեցի, որ ցանկանում եմ գնամ եւ մասնակցեմ այդ քասթինգին, որովհետեւ դա միակ քասթինգն էր իմ տեսած, որ քասթինգ են հայտարարում, գնացի, մասնակցեցի, շատ էի լարված եւ տեսնելով մասնակիցների քանակին մի քիչ հույսս քչացավ, քիչ հույս ունեի, որ ինձ կընտրեն։ Ճիշտնացած ահագին ուր զանգահարեցին, մոտ 2-3 շաբաթ արդեն հույսս կտրել էի, բայց երբ որ զանգահարեցին, մի անմիջապես հենց հեռախոսին նայելով ուրախությանս չափ չկա։ Առաջին օրը եկա, ասացին կերպարը, դեր փորձեցի եւ արդեն նկարվեցի 26-ում։ Գնացինք սաղը իմ հետևից, բայց տուն չենք ծվվում, մի հատ գնանք գարաժ հետև այս սաղ կրկնենք նոր։ Պարզվեց, որ այսպես էս տարիքային սահմանափակում չկա, մամային ասեցի, դու էլ արի, ինչի չգաս, փոքր ժամանակ թատրոն ես գնացել, չգիտեմ, դերասանության այսպես ասած սեր ունես, ինչի դու էլ չգաս։ Մաման էլ այսպես ասած կատակի վերածելով ասավ, չէ բան, բայց ever hands վերջի պահին ասես լավ գալիս եմ։ Production-ից որ զանգան ինձ, շատ հետաքրքիր, չիմ կարող հավատալ, անայտ ասա որ դուք ու ձեր աղջիկը արդեն նկարահանման կարող եք գաք, եկեք որ խոսանք իրար հետ։ Ես տանը նստած էի, ինձ համար հեռուստացույց էին այ մանգերից, ասաց մեկ էլ մաման զանգեց, որ ուրախ էներգիով բան, Մելվինա, Անահիտը զանգելա, մեր երկուսս ընդունված ենք բան, պետք է գնանք խոսանք այդ նախագծի համար, սերիալի համար, մենք ունենք կերպար, պետք է գնանք պայմանավորվենք, որ ես դա։ Ինչ ես արա Փարվինե։ Դե քասթինգի մասին իմացա կուրսեցուց միջոցով ու շատ ուրախացա, որոշեցի մասնակցել։ Եկա HD production, շատ լավացա այդ օրը, բայց ի զարմանասին շատ լավ անցավ, երբ մտա ներս, ինձ այնքան լավ դիմավորեցին, այնքան լավ մտնոլորտ էր, որ ես միանգամից հանգստացա ու ինչ առաջադրանք ինձ ասացին, կատարեցի շատ հանգիստ։ Մի քանի օր անցավ, ինձ զանգահարեցին ու կանչեցին։ Այդպես եկա վերջնեի դերի փորձարկման համար, դերը փորձեցի, հետո գնացի, մի երկու օր հետո նորից եկա ու որոշվեց, որ ես եմ լինելու դերակատարը։ Սաղուզողներից լավ է ցամբալը։ Ինձ թվում է ամեն ինչ արեց Ղարաբաղի ժենգյալով հացը եւ փախլավան, հաստատ։ Դե իմ մամայի փախլավան այնտեղ դեռներ է, էլի բացում իմ առաջ։ Այո, հաստատ էդ էր։ Չնայած ես առաջի անգամ էի կաստինգի մասնակցում, բայց հենց եկել եմ ստեղ, այդ նույն վայրկեն փոշմանել եմ, որ ընկել եմ, այնքան մեծ էր վախս, որովհետև ես դերասան չեմ, չգիտեմ, այդ ոնց է լինում, ինչ է լինում, ասում եմ, ինչ պետք անեմ, տեքստ պիտի տակ, սովորեմ, գնամ, թե իմպրովիզա լինելու, ասում են, բալա, ոնց իմպրովիզանեմ, մինչև դուրը արդեն մտնելը, սենց դողում եմ, չէ, բա կարողա հետ գնամ տուն, չգամ, չմտնեմ, ահա որ վիճակ էր, սիրտս այսենց որ դուրս էր գալիս, բայց եկա, մտա, որ լավ, ամեն ինչ անցավ, չգիտեմ ոնց, բայց այդ պահին խաղում էինք, տենց սկսեցի մեր Ղարաբաղի բարբարով էլ խոսել, մի քանի բան պատմեցի, իսկ հետո զանգեցին, ասացին, որ պետք է Ղարաբաղի Ղարաբաղցու դեր կրես դու, ուրախացա, ահա որ գալիս է այստեղ, փորձերի սցենարներ էի կարդում, բայց
չէր ստացվում, ի տեսակ վստահ չէի, բայց մեր թիմը սցենարիստները, ռեժիսորը վստահ էին, որ իմ մոտ ամեն ինչ ստացվելու է, երևի իրանց այդ վստահությունը իմ մոտ էլ վստահություն ներշնչեց։ Իա, ուզում ես զանգիմ Կալուգա հորոտել տեղյակ բահին, մի հատ փախի ստեղից։ Ինչ ենք ուզում ասել ժողովուրդ ջան, եկեք մասնակցեք HD production-ի նոր մեծ քասթինգին, որը տեղի կունենա հոկտեմբերի 24-ին, 26-ին և 28-ին։ Իդեպ տարիքային սահմանափակում չկա, հանկարծ չսկսեք էլի հայավարի, «Այ մարդ, թող ջահելները գնան մասնակցեն, մեր վախտը արդեն անցել է»։ Ոչ մեկիդ ոչ մի բանն էլ չի անցել։ Բոլորիդ սպասելու ենք, զանգահարեք այս հեռախոսահամարով, գրանցվեք ու եկեք։ Հա, հասցեն մոռացա ասել, հանդիպելու ենք Մամուլի շենքում, երկրորդ հարկ, HD School, մեր նորաբաց դերասանական դպրոցի տարածքում։ Սիրով կսպասենք բոլորիդ։